Բարև ձեզ սիրելիներ, շարունակում ենք մեր հերթական ուսումնասիրությունը Աստվածաշնչի եւ այսօր մենք միասին ուսումնասիրենք երկրորդ թագավորաց 5-րդ եւ 6-րդ գլուխները։ Այս գլուխներում Դավիթը հասնում է իր թագավորության ամենակարևոր փուլին։ Նա ոսում է ամբողջ Իսրայելի վրա թագավոր, գրավում է Սիոնը եւ Աստծո օգնի տապանակը բերում է Երուսաղեմ։ Սակայն այս պատմությունները պարզապես պատմական իրադարձություններ չեն։ Դրանք խորապես մատնանշում են մեր Տեր Հիսուս Քրիստոսին եւ բացահայտում են, թե ինչպես է Աստված ցանկանում թագավորել մեր կյանքերում։ 5-րդ գլուխը Իսրայելի բոլոր ցեղերը հավաքվում են Քեբրոնում եւ Դավիթին ոցում ամբողջ ժողովրդի վրա թագավոր։ Այնուհետև Դավիթը գրավում է հեբուսացիների անառիկ համարվող Սիոն բերդը, որը հետագայում կոչվում է Դավիթի քաղաք։ Երբ ֆլիստացիները հարձակվում են նրա դեմ, Դավիթը չի ապավինում իր ռազմական փորձին, այլ նախ հարցնում է Տիրոջ կամքը։ Եվ Տերը ասում է Դավիթին. «Գնա, որովհետև ես անպատճառ ֆլիստացիներին քո ձեռքը պիտի մատնեմ»։ Թագավորաց 2-րդ Թագավորաց 5:19 խոսքն է դա։ Այս գլխում Դավիթը նախատիպն է Հիսուս Քրիստոսի, ճշմարիտ թագավորի։ Ինչպես Դավիթը հաղթեց Սիոնը եւ հաստատեց այնտեղ իր թագավորությունը, այնպես էլ Հիսուս Քրիստոսը խաչի եւ հարության միջոցով հաղթեց մեղքին, մահվանը եւ սատանայի իշխանությունը, հաստատելով իր թագավորությունը հավատացյալներիս սրտում։ Փառք Հիսուսին, Դավիթը հաղթեց Բալ Փարասիմում, որի անունը նշանակում է բեկումների տեր։ Սա մեզ հիշեցնում է, որ Հիսուսն այսօր էլ նույն Տերն է, ով կոտրում է ամեն արգելք, քանդում է խավարի ամրոցները եւ ճանապարհ է բացում այնտեղ, որտեղ բարդկորեն անհնարին է թվում։ Եթե այսօր կանգնած ես դժվարության, հիվանդության, ֆինանսական ճնշման կամ որևէ այլ անառիկ բացվող Սիոնի առաջ, հիշիր, դու միայնակ չես պայքարում։ Դավիթի նման նախդիմիչ Տիրոջ է, երբ մենք վստահում ենք Քրիստոսին, նա է գնում մեր առջևից եւ տալիս հաղթանակ, որը սեփական ուժերով երբեք հնարավոր չէր հասնել։ 6-րդ գլխում, սիրելիներ, Դավիթը ցանկանում է Աստծո ուխտի տապանակը բերել Երուսաղեմ։ Սակայն առաջին փորձը կատարվում է Աստծո սահմանած կարգի հակառակ։ Տապանակը դրվում է նոր սայլի վրա, եւ եզները սայթակում են, օզան ձեռքը մեկնում է տապանակը պահելու եւ Աստծո սրբության նկատմամբ անհնազանդության պատճառով տեղում մահանում է։ Դավիթը սկզբում վախենում է, սակայն հետո հասկանում է, որ տապանակը պետք է տեղափոխվի, այնպես ինչպես Տերն է պատվիրել Ղևտացիներին ուսերի վրա դրած զոհաբերություններով եւ խոնարհությամբ։ Այդ ժամանակ տապանակը մեծ ուրախությամբ բերվում է Երուսաղեմ։ 6:14 ասում է, որ Դավիթը Տիրոջ առաջ իր ամբողջ ուժով պարեց։ Ուխտի տապանակը հին կտակարանում Աստծո ներկայության խորհրդանիշն էր եւ մատնանշում էր Հիսուս Քրիստոսին, ով մարմնացավ եւ բնակվեց մեր մեջ, մարդկանց մեջ։ Օզայի պատմությունը հիշեցնում է, որ Աստծուն չեն կարող ծառայել մեր սեփական մեթոդներով կամ հարմարեցված ճանապարհներով։ Բարի մտադրությունը չի փոխարինում Աստծո հնազանդությանը։ Աստված փնտրում է ոչ միայն մեր ցանկությունը, այլ նաև մեր սիրտն ու հնազանդությունը։ Երբ տապանակը տեղափոխվում է Աստծո սահմանած կարգով եւ զոհաբերության ուղեկցությամբ, նրա ներկայությունը դառնում է օրհնության, խաղաղության եւ ուրախության աղբյուր։ Սա մատնանշում է Հիսուսի խաչը, որի միջոցով մենք կարող ենք վստահությամբ մոտենալ Աստծուն եւ վայելել նրա ներկայությունը։ Դավիթի ամբողջ սրտով երկրպագությունը նույնպես մեծ կարևոր դաս է տալիս։ Նա չէր ամաչում մարդկանց կարծիքից, որովհետև նրա ուշադրությունը միայն Տիրոջ վրա էր։ Իսկ մեղքողը, որը դատապարտեց Դավիթին, մնաց առանց պտղաբերության։ Սա հիշեցնում է, որ Աստված գնահատում է
անկեղծ երկրպագությունները, սիրելիներ, ոչ թե մարդկանց հավանությունը, այլ անկեղծ երկրպագությունը։ Մի փորձիր Աստծուն ծառայել միայն մարդկային իմաստությամբ կամ ձևական կրոնական սովորություններով։ Ամեն օր մոտեցիր Հիսուսին եւ խոնարհությամբ եւ հնազանդությամբ։ Թույլ տուր, որ նրա ներկայությունը բնակվի քո եւ իմ կյանքում եւ մեր ընտանիքներում, աշխատանքում եւ մեր առօրյա կյանքում, ինչպես Օբեդ Եդոմի տանը, որտեղ Աստված առատ օրհնություն բերեց։ Եվ երբ Տերը գործում է քո կյանքում, մի ամաչիր նրան փառաբանելուց։ Թող քո երկրպագությունը լինի անկեղծ, ազատ եւ ամբողջ սրտով։ Ամեն։